Ինչ է կորոնավիրուսը? Կորոնավիրուսներն առաջացնում են սովորական հարբուխից մինչև ծանր հիվանդություններ, օրինակ մերձավոր արևելքի շնչառական համախտանիշ և ծանր սուր շնչառական համախտանիշ։ Այժմ հայտնաբերված վիրուսը կորոնավիրուսի նոր ենթատեսակ է։ Կորոնավիրուսից պաշտպանվելու համար պետք է խուսափել հարբուխով կամ գրիպանման երևույթներով անձանց շփումից, հաճախակի լվանալ ձեռքերն օճառով և ջրով կամ մաքրել ալկոհոլային հիմքով ախտահանիչով, հազալիս և փռշտալիս փակել բերանը և քիթը անձեռոցիկով, օգտագործված անձեռոցիկը գցել աղբամանը։ Գրիպանման երևույթների առկայության դեպքում դիմել բժշկի, չզբաղվել ինքնաբուժությամբ, միջազգային ուղևորություններ ծրագրելիս հաշվի առնել տվյալ երկրի համաճարակային իրավիճակը։ Եթե գտնվում մեկ Չինաստանում, ապա մի այցելեք կենթանական շուկաներ։ Եթե վերադարձելեք Չինաստանից և ձեզ մոտ առկա է տենդ, հազ, դժվարացած շնչառություն, ապա դիմեք բժշկական օգնության, նշելով ճամփորդության մասին։ Վիրուսի ախտանշաններն են տենդը, հազը, դժվարացած շնչառությունը, թուլությունը։ Վարակը փոխանցվում է օդակաթիլային ճանապարհով, հազալիս և փրշտալիս, նաև կոնտակտային ճանապարհով։